da war ein Tatskum. Մենք եւ եւ մայրաքաղաքում եւ Հայաստանի տարբեր մարզերում մարտչելության մշտադիտարկումներ ենք իրականացնում ու միտք առաջացավ որ կարող ենք այսպեսի ֆլեշմոբ խորագիր մեկ օր անվասալական խորագիրը գրող ֆլեշմոբ իրականացնել մենք դիմեցինք Հայաստանի ֆիլհարմոնիկ նվագախմբին պարոն Թոփչյանին շնորհակալություն ենք հայտնում որ իրենք մեծ աջակցությամբ համաձայնեցին մեր հետ մասնակցել եւ իրականացնել այս ֆլեշմոբը նպատակն է քանի որ իրենք հանրային դեմքեր են ուզում ենք իրազեկման բարձրացման հասնել որ հասարակության ավելի սովոր աչքա սովորի հա որ հաշմանդամության ցողանցին կարող են հեշտ շարժվել քաղաքով զբոսնել իրենց օրերը հոգսերը հոգալ ես ուրախ եմ որ ինչ որ մի բան կարելի է ստեղծել կամ ամեն մեկս ինչ որ մի բան կարող ենք անել որպեսզի այո ինչ որ դժվարություն ունեցող մարդիկ կարողանան այդ դժվարությունը կարծես թե հաղթահարել կամ գոնե մի քիչ շրջանցել Եվ պետք է ասեմ, որ հիմա Արամ Խաչատրյան համերգասրահում էլ մենք մտածում ենք եւ արդեն բավական քայլեր է արված մեր տնորենը 6 ամիս առաջ Վիկտոր Մնացականյանը, որ եկավ, իր առաջին քայլերից մեկն էներ, որ որոշեց, որ վերելակներ լինեն դահլիճում երկու կողմերից, որպիսի էլի եթե հաշվադավություն ունեցող մարդիկ կան, շատ հանգիստ կարողանան բարձրանալ իառուս կամ ընդհանրապես դահլիճի ցանկացած մասը տեղափոխվել եւ կարծեմ չէ վստահաբար համահայկական հիմնադրամի այդ համագործակցությամբ այս պրոյեկտը գնում է դեպի իրականացում Մենք ուզում ենք այս մեր ֆլեշմոբով ցույց տալ, թե ինչ դժվարությունների է հանդիպում հաշմանդամությունը ցող անձը, կոնկրետ այսօր հենց անվասալակից օգտվող անձը, եւ այս ֆլեշմոբի շրջանակներում նաեւ համագործակցում ենք Քայլտեք ընկերության հետ։ Իրենք 2016 թվականից աջակցում են ելի հաշմանդամությունը ցող անձան ստեղծելով սարքեր եւ սարքավորումներ աջակցող, եւ իրենք ստեղծել են կցորթիչ ուրեմն պայմանականն է կոչ ստացած սարքը նա կցորդիչը ավելի օգնում է հեշտ հաղթահարել բարձությունները, հա, թեկությունները ավելի ճիշտ քաղաքի 17 թվականին զինհաշմանդամ ընկերների հետ մենք բան արեցինք, ոնց որ Աբովյանից մինչև վերականգնողական կենտրոն սայլակներով փորձեցինք բարձրանալ շատ հոգնեցի, հա, իմ ֆիզիկականը ճիշտ ամբողջությամբ տեղում եմ, բայց շատ հոգնեցի, ուտեից գաղափար առաջացավ ստեղծել այդ սարքը, որը որ կկարողանա իրենց, օրինակ նայեք, հեսա եթե անգամ դուք էլ փորձեք այս թեթև թեկությունը, հա, 3 հատից հետո 3 անգամ ձեռքով անելուց ամբողջությամբ ձեռքերը հոգնում են, էլ ի վիճակի չեն ոնց որ ենթարկվելու։ Իսկ քանի որ սենց թեկությունները մեր մոտ շատ կան, ինքը օգնում է հաշմանդամ մին առանց ջանկի տեղաշարժվի հակետից բեկետ, որը որ արդեն նաև հաճելի կլինի զբոսան։ Դե բացի դրանից, որ պիտի ինչ որ ձև տեղաշարժվես, ուղղություն տաս, նաև քո քաշը պիտի տեղաշարժես տեղից։ Պիտի ասեմ, որ շատ դժվար է, իսկապես։ Շատ, հենց հիմա արդեն ձեռքերս գրեթե չեմ զգում, որտեղ բավականին հոգնած եմ, ընդամենը կես ժամ եմ նստած սայլակի վրա։ Դժվար է, հա։ Բավականին։ Ֆիզիկական լավ ուժ է պահանջում։ Դե տնականը պատրաստվելա պետք է այս բանին։ Նախորդ